ձեզ, պարոնակ, մեր հրավերընդունելու և ներկա գտնվելու համար, մեր տաղավարում պարոն Բադալյան, սկսենք ձեզանից, ընտրությունները ավարտեցին ու երկրորդ կարծես թե իրենց կարևորությամբ երևի թե նոր սահմանադրության շրջանակներում երկրորդ կարևոր ընտրական փուլն է Հայաստանում, դա Երևանի ընտրություններն իր մեծության մասշտաբի և երևի թե նշանակության տեսանկյունից, բայց ամեն դեպքում այն աժիոտաժը, որ մենք տեսանք ուրեմն խորհրդարանական ընտրությունների ժամանակ, ին ուժեր, որոնք որ պայքարում էին ուրեմն խորհրդարանում ինչ-որ տեղեր ստանալու համար, բայց միևնույն ժամանակ կարևորելով, որ նրանք պետք է նաև թիմ ընտրությունների մասնակցեն, որովհետև այնտեղից է ձևավորվում իշխանությունը եւ այլ եւ այլը, այս Երևանի ընտրություններին կարծես թե ամենակարևորներից մեկն է, մասնակցում են երեք ուժ ու այնպիսի ուժեր, հանրապետականը պարզ է, հա, ինքը հայտ է ներկայացրել, ընդդիմադիր Ելդաշինքի և ընդդիմադիր հայտարարած իրեն, ընդդիմադիր ուրեմն նորաստեղծ երկիր ծիրանի կուսակցությունը։ Այն ինչպիսի ստարտային իրավիճակ է հիմա ստեղծվել, ինչու՞ ըստ ձեզ այն մյուս հիմնական ուժերը, որոնք որ կարող էին մասնակցել և ֆրակցիա ունեն այժմ ուրեմն Երևանի ավականիում չմասնակցեցին և ինչ շանսեր ունեն այս ուժերը, խնդրեմ միացրեք։ Շնորհակալություն հրավերի համար, այո, ձեր ասածը տեսականորեն ճիշտ է, որտեվ Երևանի ավականի ընտրությունները դա բավականին կարևոր ընտրություն են, ինչպես մայրաքաղաքի ընտրությունները տարբեր երկրներում կարևոր ընտրություններ են։ Ուղղակի սա զուտ տեսականորեն, բայց քաղաքական և կիրառական նշանակությունը դե դիտարկենք, տեսնենք, որ ինքը այդպես չէ, ինչու, որովհետև ապրիլի 2-ը ցույց տվեց մի շատ կարևոր հանգամանք։ Իհարկե մենք գիտենք, որ եւ դիտարկումները ցույց են տալիս, որ ընտրությունների ժամանակ ընտրակաշարքը դեռ կատարում է, տարբեր չափերի դեռ կատարում է։ Ուղղակի ապրիլի 2-ը մի բան ցույց տվեց, որ ընտրակաշարքը ոչ միայն մարզերում, այլև Երևանում դարձավ արդեն որոշիչ, այսինքն ինչ նշանակում սա, ստարտապես եթե վերցնում ենք 1000 հոկանոց, հա, տեղամաս ոթը մոտապես 1000 հոկի են քվարկում, այդտեղ 800 հոկի գումար է վերցնում եւ մոտապես 600-ը քվարկում է այնպես, ինչպես որ փողատերն է պահանջել։ Եվ ստացվում է, որ ընտրություններին մասնակցածից մոտապես, եթե մի ջինաստենք Երևանը, որտեղ 66-600 հոկի ֆորասպեն գումար են գործել, Երևանի կենտրոնում են, Երևանի ծայրամասերում մի քիչ ավելի բարձր է, իսկ մարզերում շատ դեպքերում անգամ 100% է դեղել։ Եվ եթե վերցնում ենք ընդհանուր Երևանը, տեսնում ենք, որ մոտապես Երևանում 75-80% արդեն գումարով քվարկվում է։ Նման իրավիճակներում գնալ մասնակցել մի ընտրությունների Երևանի ավականի ընտրություններին դառնում է լրիվ անիմաստ, առավելևս որ հանրապետականները այսպես թե այնպես այդ մասնակից երկու ուժերին տեղեր տալեն, ուղղակի ընտրությունների միջոցով այլևս հնարավոր չէ փոփոխություն կա իշխանություն ձևավորել։ Եվ ստացվում է, որ դու պետք է մասնակցես մի միջոցառմանը, գումարներ ներդնես այդ միջոցառման ընթացքում և փաստորեն ստանաս այն, ինչ որ դու այսպես թե այնպես առանց քարոզարշավել ստանալու ես։ Օրինակ հիմա Ելքն ու Ծիրանը, ինչքան էլ նրանք անեն լավ քարոզարշավ կամ վատ քարոզարշավ, դա այլևս նշանակություն չունի, որտեղ իրանք տեղեր ստանալու են, որտեղ եթե չեմ սխալվում, այնտեղ Երևանի ավականուն լեգիտիմ լինելու համար պետք է առնվազն 3 կուսակցություն դեղ ներկայացված լինեն, այսինքն հանրապետական բնականաբար ինքը 65 տեղ իրան չի վերցնելու, որտեղ լեգիտիմ ուցի խնդիր կա, երկուսն էլ ինքը տալու է այնքան, ինչքան ինքը որոշի, մոտավորապես կեսից ավել, 35 հոգի են ավական ընտրությունները, 33-ից մոտավորապես 45 հանրապետականները կվերցնեն այդ սահմաններում և մնացած 20-ը կբաժանեն համապատասխանաբար կտան Ելքի և ուրեմն կտան Ծիրանին։ Այստեղ ուղղակի ուրիշ արդեն խնդիր կա, եթե ազգային ժողովի ընտրությունների ժամանակ մենք տեսնում ենք, որ հանրապետականները խնդիրներ մեծամասնություն ստանալու, այստեղ ընդհանրապես ընտրակաշարք տալու են, որը ի դեպ արդեն քչացել է, 5000 դրամ է դառնալու ընտրակաշարքը, զուտ մասնակցության խնդիր է հենց պետք, մրցակցություն, որ ցույց տան արեմուտքին, որտեղ մրցակցություն կա երեք ուշ, երկրորդ մասնակցության խնդիր ունեն, այսինքն մարդիկ գան քվարկեն, որովհետև մի քիչ տրամաբանական չի լինել, ասենք եթե պայմանական ասած Երևանի ազգային ժողովի ընտրությունների ժամանակ Երևանի ընտրություններին մասնակցեն, ասենք 1 միլիոն ընտրող, իսկ Երևանի ավական ընտրություններին մասնակցեն 100,000, դրա համար իրենք ընդհանրապես ընտրակաշարք են տալու, որ գնաք ում ուզում ես քվարկի, մեկա իրանք մեծամասնությունն մնացածներն էլ Ելքը կամ Ծիրանին, դա արդեն նշանակություն չունի, ինչքան ուզում ես գնա այդտեղ քվարկի, մեկա քեսից ավել արդեն իրանք են լինելու, սա արդեն միանշանակ է, որովհետև ապրիլի 2-ը դիագնոզ տվեց։ Մենք չենք մեղադրում հասարակության ասենք, որ ինքը ինչու փող վերցեց։ Մենք ուղղակի դիագնոզ ենք դնում, որ փող աշխատում է 75-ից 80%։ Նման դեպքերում ասենք այն 200-250-ն էլ մի մասը փող չի վերցրել, մի մասը փող է վերցրել, բայց քվեարկելը ոնց ուզել։ Այսինքն այսպես թե այնպես 25% անցնելու են դիմությանը։ Դա համար գնալ մասնակցել որի՞ն։
Շնորհակալ եմ։ Արմեն, խնդրում եմ դուք էլ անդրադարձեք նույն հարցին եւ արդյոք համաձայն եք շեշտադրումների հետ ընչացված թե ոչ։ Եվ երկրորդը, դուք բավական ակտիվ հետևում էիք նաեւ խորհրդարանական ընտրություններին, պարոն Բադալյան նշում է, որ խորհրդարանական ընտրությունները ցույց տվեցին, որ մեծ հաշվով անիմաստ է մասնակցել եւ հայտ ներկայացնել, որ կվերցնես ընտրության միջոցով իշխանություն, հա, դա հնարավոր չի հաշվի առնելով ռեսուրսները եւ այլ եւ այլն, բայց կարծես թե ԲԿՆ ռեսուրսների խնդիր չունի, հա, այդ տվյալներում Ծառուկյան Դաշինգը ըստ ձեր դիտարկման ինչու նա չմասնակցեց, ամեն դեպքում Երևանում որտեղ որ կարծես թե էլեկտորատը ինչ-որ չափով միշտ եղել է այսպես ընդդիմադիր վիճակներում և իշխանությանը հատկապես նախագահական դրություններին այդքան մեծ ձայներ չի տվել, խնդրեմ։ Ես ավելի շատ մտածում եմ, որ ոչ թե ընտրակաշարքն է հիմնական դեր կատարել ընտրությունների ելքի վրա, այլ կարևոր, ամենակարևոր դերը ունեցել է վարչական ռեսուրսը, սա զուտ թվերի տեսանկյունից փորձեմ նկարագրել ինչու, որովհետև միայն երկու ուժ են իրենց, այսպես ասած 2012-ի հետ համեմատ ավելացրել իրենց ձայները, դա դաշնակցությունն է և հանրապետականը, դաշնակցությունը 2012-ին ստացել է 86,000, հիմա 103,000, հանրապետականը, եթե չեմ սխալվում, 640-ից հասցրել է 700,000-ի, իդեպ, երբ որ խոսում ենք ընտրակաշարքի փողի տեսանկյունից, ԲԿՆ որպես փող բաժանող կուսակցություն իր ձայները իջել է, հա, մոտ 28,000 իջել է նախկին ընտրությունների հետ համեմատ, ու ստեղ ավելի շատ խոսում է, որ կարևոր ազդեցություն ունեցել վարչական ռեսուրսը, իդեպ շատ հետաքրքիր մի հատ թվել, դաշնակցությունը իր հիմնական ձայները ստացել է մարզերում, ու Երևանում շատ քիչ ձայն է ստացել, 103,000-ից մոտ 24,000-ն է Երևանում ձայն ստացել, միջինում 6,000, հա, ամեն մի ընտրատարածքում, իսկ ամենաշատ ձայնը ստացել է Գյումրիում, որտեղ ունի մարզպետ, 12,000, սա այս թվերը հիմնականում խոսում եմ, որ վարչական ռեսուրսը եղել է հիմնական որոշիչ գործոնը, հա, ընտրությունների արդյունքների գրանցման։ Երևանի ընտրությունների հետ կապված նախ խոսեմ ինչի, օրինակ դաշնակները հենց այս թվերի պատճառով կարծում եմ որոշում են կայացրել, որ չմասնակցեն, պատճառը սա է եղել, որտեղ դաշնակները Երևանում գրեթե ձայն չունեն, իրենց ձայների, այսպես ասեմ, 20%-ն է մոտ գտնվում Երևանում, հա, մնացած 80%-ը մարզերում էր, ու 20%-ի պայմաններում նամանավանդ, եթե մտնեն Երևանի ավականու ընտրություն, շատ քիչ ձայներ կունենային, ԲԿՆ ևս Երևանում համեմատ մյուս մարզերի, բնականաբար ամենաշատ ձայները ԲԿՆ հավաքել է Արարատի և Կոտայքի մարզում, կարծում եմ, որ Կոտայքի մարզում Գագիկ Ծառուկյանի գործոնն է դեր խաղացել, իսկ Արարատի մարզում հիմնականում ցեմենտի գործարանը և հիմնական գետերից պոկված արվակների, այսպես ասած, գործոնն է կարևոր դեր խաղացել այդ ընտրությունը։ Ինչի ենք հանգել, ինչի ունենք երեք կուսակցություն, որոնք միայն մասնակցում են, կարծում եմ հենց ապրիլի 2-ն է հիմնական կողմնորոշիչ դեր է խաղացել, իդեպ ելքը իր ամենաշատ ձայնը հավաքել է Երևանում և Կոտայքում, այդ առումով էլ է հետաքրքիր, մոտ 69,000 քանիս, հա, մոտ 70,000 ելքը երկի ձայների, 122,000-ից 70,000-ը Երևանում էր, 12,000-ն էր Կոտայքում, Երևան ու Կոտայքը միասին մոտ 65%-ն էր, ուստի բնական էր, որ իրենք հիմնականում պետք է մասնակցեն, որ փորձեն մոբիլիզացնեն ստանալու այդ ձայները, իսկ Երկիր Ծիրանին կարծում եմ պարզապես հայտ է ներկայացնում առաջին անգամ ընտրությունների մասնակցելու դրա համար էր բանը, միակ ուժը, որը քիչ թե շատ բալանսավորված էր իր բոլոր ձայների բաշխվածությունը կարելի ասեց, որը կարողացա բոլոր տեղերում գրեթե համարյա հավասար խփել, դա հանրապետական կուսակցություններ ու որպես իշխող ուժ բնականաբար մասնակցում է ընտրությունների։ Շնորհակալ եմ, պարոն Բադալյան, խնդրեմ նույն հարցի վերաբերյալ։ Սա փորձեք էլի սրանով։ Ես կարծում եմ Երևանի ընտրությանը քիչ մասնակցությունը պայմանավորված է նաև նրանով, որ սովորաբար Երևանի քաղաքապետի ընտրությունը, նախորդ երկու ընտրությունները եթե դիտարկում ենք,
հաջորդել է համապետական երկու ընտրությունների, նախագահի ընտրությանը 2008 թվականին եւ 2013-ի նախագահի ընտրությանը, որոնցից հետո բավական զգալի լարված իրավիճակ է եղել, բավական մեծ կուտակված էներգիա է եղել հասարակության մեջ, հետընտրական պրոցեսներ են եղել, եւ Երևանի քաղաքապետի ընտրությունը այս առումով կատարել է որոշակյորեն այդ էներգիան լիցքաթափող եւ չեզոքացնող դեր. 2008 թվականից հետո 2009-ին դրանով փաստացի ավարտվեց կոնգրեսի, այսպես ասած այդ 2008-ի Լևոն Տեր-Պետրոսյանի շարժման շրջանը, 2013-ի բարևի հեղափոխությունը քաղաքապետի ընտրությամբ գնաց եւ զրոյացավ. Հիմա պարզապես այդ խնդիրը չկա, այսինքն չեզոքացնելու կուտակված որևէ էներգիա լիցք չկա, եւ այդ պատճառով չկա օրինակ նաեւ Ծառուկյան դաշինքի մասնակցության անհրաժեշտություն, որը սովորաբար բուֆեր է իշխանության համար, այդ քաղաքական ուժը սովորաբար կատարել է բուֆերի դեր եւ չեզոքացրել է հենց այդ դժգոհ ընդրազանգվածը կուտակված էներգիան. Հիմա Երևանի քաղաքապետի ընտրությանը դրա անհրաժեշտությունը չկա, եւ Ծառուկյանի համար չկա նաեւ որևէ ֆինանսական ծախսի անհրաժեշտություն բացարձակապես, եւ այստեղ կարծում եմ իշխանություն Ծառուկյան լռելան կոնսենսուս կա չմասնակցելու վերաբերյալ, այսինքն Ծառուկյանի մասնակցությունը խորհրդարանական ընտրություններին էլի այդ բուֆերի դերակատարությունն է համանորված, այո, նաեւ բուֆերի դերակատարություն ունի, բայց այստեղ նաեւ կա Ծառուկյանի շահը, այսինքն խորհրդարանի ընտրությունը համապետական իշխանության խնդիր է լուծվում, եւ այստեղ Գագիկ Ծառուկյանը նաեւ որպես խոշոր կապիտալի կրող, որը նաեւ համակարգի ինչ որ մասի բաղադրիչի ներկայացիչ է, բնականաբար ունի շահ մասնակցելու այդ պրոցեսին եւ իր մասնակցությունը ունենալու, բայց իհարկե նաեւ կատարել է բուֆերի դեր համապետական ընտրությանը, տեսեք 2007-ից ի վեր բարգավաճը մասնակցում է եւ 2007-ից ի վեր ինչքան իրավիճակը վատանում է, այնքան հանրապետականը բացարձակ մեծամասնություն է ստանում խորհրդարանի ընտրությամբ, եւ այդքան աստիճանաբար անաղմուկ է լինում այդ ընտրությունը, եւ այստեղ բարգավաճի մասնակցությունը շատ մեծ դերակատարում ունի, ոչ ամբողջական, բայց զգալի, և կարծում եմ քաղաքապետի ընտրությանը այդ մասնակցության пассивությունը պայմանավորված է հենց այս առումով, բացի դրանից ընտրությունը ինքնին հասկանալի է, որ հանրապետականը փորձելու է տանել այսպես ծառու ծաղկի միջավայր դեպի բարեկարգ Երևան եւ այլն, հասկանալի այսպես է եղել 2009-ին, 2013-ին, այստեղ ես չեմ կարծում, որ առանձնապես նույնիսկ ընդդիմադիր ուժերը մասնակցության շատ մեծ խնդիրներ կամ շատ մեծ մոտիվացիաներ կարող են ունենալ։ Շնորհակալ եմ, կարող եք արձագանքել մենք այդ մյուսի տասածներին, բայց հետևյալ հարցը նաև ընդունում եմ, հարցին խնդրում եմ անդրադառնալ, պարոնայք, կստացվի քաղաքականացնել այս ընտրությունները, այն իմաստով, որ մարդիկ հասկանան, որ իսկապես իրեն հարաբերության առաջին քաղաքի իշխանությունն են ձևավորում, եւ էլի գալով են հանգամանքից, որ Երևանի էլեկտորատը եղել է բավականին հատկապես կենտրոնում, հա, բավականին ընդդիմադիր այսպես դիրքերից եւ այլն, քաղաքներում սովորաբար միշտ այդպես է լինում, որպիսի եթե ոչ մեծամասնություն չտանի հանրապետականը, ապա ընդդիմադիր ուժերի ներկայացվածությունը Երևանի ավակներում լինի բավականին ծանրակշիռ։ Խնդրեմ, պարոն Պատարի։ Այդ Ուղղակի կստանայի մի հատ հստակեցում, ասենք բարգավաճ Հայաստան ինչա Երևանում քիչ ձայն վերցրել, դա մենք պարզենք հետևել պատճառով, հանրապետականները բնականաբար լինելով իշխանություն իրանք համփող են բաժանել, համփող բաժանած իրան զանգվածին բերել են ուղղակի ընտրական տեղամասը, որտեղ ընտրական գործընթացը չերևացող մասը, այսպես է, դու եթե մենակ փող ես բաժանում, կարող է մարդը չկարող չգա ընտրություն, փողը վերցնի չկա, դրա համար դու փող բաժանում ես եւ բերում ես տեղամասեր, բարգավաճ Հայաստանին թույլ են տվել, որ նա փող բաժանի, բայց թույլ չեն տվել, որպեսզի նա այդ փող բաժանած իր զանգվածին բերի տեղամասը, հենց այդպես էլ ասել են, դու փող բաժանի, փողը բաժանել են, բայց չտեսնենք հանգած, որ դու 50, 60, 70 հոգով մարդկանց քո առաջ գցած բերում ես տեղամասեր, այդ դրա համար նրանք այսպես ասած փողը բաժանել են, բայց տակից են մարդկանց բերում, ինչը պատճառ հանդեսացա, որ բարգավաճ Հայաստան այս անգամ ուրեմն Երևանը քիչ ձայն ստացա, որը պետք է շատ ստանա, ուղղակի այդ ամեն հանրապետականը այսպես ասած կարգավորել է։ Հիմա ինչ վերաբերում է Երևանի ավականընտրությունը քաղաքականացնեն, գիտեք ինչ, Երևանը չի քաղաքականացվի, ինչպես չքաղաքականացվեց ազգային ժողովի ընտրությունները, իհարկե իակը կփորձես դա քաղաքական ինչ որ աստառներ տալ, քաղաքական փորձի ներկայ հաստատ, ուղղակի ասենք, այսպես թե այնպես Երևանի ավականում պետք է ներկայացված լինեն ոչ քիչ, կան 3 կուսակցություն, եւ այստեղ հետաքրքիր մի պահ է գալիս, այն որ մասնակցում է հանրապետական կուսակցությունը, դա ասած պատմիկուսը պատահական է, չգիտեմ, եւ մասնակցում է Երկն ու Ծիրանի կուսակցությունը, իսկ այդ վերջի 2 կուսակցությունը, եթե հիշում եք 2015 թվականի
Самодракан Харак Вейжаменек, Мекас Месамдракан Харак Венда Кехторакар, Кемистала Смеран Тарапес Мигенаце, Каскавиар Куцюндей, Несинкен, Ирианск Харашуцам, Анугаки, Непастумен, Самодракан, Харак Вей, Анскасман Эфима, Пасторен, Ерку Тарихето, Стацветанпес, Ворет Ерку Ужере, Легитимастен, Узен Течузен, Мастакселе Онтруцюнен, Нараки Легитимастелен, Времен Еревани, Авакан Онтруцюнен, Яке, Дачинши, Накомете Ерку Сачумастакцен, Че Легитимаци, Вот Эва Стана Артарцан Нахарацин, Бетанасуин Цавелку Сакцюн Кам, Мендепку Махарапетакана, Карогара Дерец, Гранцвац Меркуришку Сакцюн Насен, Че Гидем, Табелянеро, Береру, Мастакцел Онтруцюнен, Вот Эва Ереку Шпеткен, Эркацвац Лини. И Махарапетакана, Ярке Баргавач, Барекар Гереван, Камвочка, Акакана, Эцерагрера Гнаш, Апаториак Ереван Гнавли Лав Ереван Тесков, и Смюстер Порцен Каакана Старканчен, Каакан Сидартен, Якан Чевотев, Анна Петакан, Нанас Дзайн Артен Талуе. Чикарох читал, вот это Ерекуш Петкен Эркацвац Лин. Ну, как и Хантинене, вот Нанак Чен Станалу, Нанаравортун Чену Нанару, Нанар Мецамастуцун. Сая Хантида. Ой, ой, как и Кунена, Асен Горшаки Хамбакцун, бац, ми бана Асен, кстати, Ереван Явакан, Чишнаца Цинкеткан, Каревор, Марминчи, Дас Генжоговчи. Ереван Явакан, Ерку Горца Арутуни. Арачин, Антрел Каакапет, Егрор, Тарин Меканка, Тарва Верчин, Сен Хастател, Ереван Каки, Загас Панцарагир, Ебена Канабар Бюджен. Менг Теселен, Горнах Килим, Евжаран Гуцен, Евбаре Веревана, Порцелен Хар, Базмати Ванкам Канадател, Лес Какапети, Сен Кайскамайн Харц, Авакан Стумбас, да Харцум Читавел, Луна Лимен, Менг Теселу, Канстен, Ацерку Хамбак Цунера, Ерека Канстен, Ерку Айспес Асацанди Мадинера Канстен, Неранг Порцелен, Дехен Чор Харц, Барсастен, Евален, Ен Харц, Еворон Кеякан Шанакуцун Чарен, Сен Манга Партес Нери, Чикден Патуан, Макрелу Хантиратех, Ереван Ява, Какапета, Гагана, Зичман, Айс, Антимати Хамбакцунет. Изгете Ирен, а там царь Чикатрелли, Евале, Бац, Каревурагун Харцедум, Зичман Чикинару. Сам я начинаю кедрама, я канде хуарки, я спеса сац, Дзев Канем Вураш Хатуме, Бац, я кану Вашиман Чипохвелу. Сая Хантиратех. Армен Харце, это Вян, Дзес, Ев Мюзбана Хусин. Дук нашетик, ваш Урмен Баргавач, я стану, я табе Зевкум, царь Кендашин Хидепкум. Չգնացին ամեն դեպքում նրա համար, որ Երևանում նրանք քիչ ձայն տարան։ Այսինքն ռեսուրսների երևի թե խնայողության հարց է նաև, որ նորից ինչ-որ մեծ փողեր չդնեն կամ չգիտեմ մեծ ռեսուրսներ չներդնեն այս ընտրությունների մեջ, չեն տեսնում նման նպատակարմարություն։ Բայց մյուս կողմից մենք ունենք քաղաքական իմաստով ձայների կամ քվեների կամ ստացած էլեկտորալ ռեսուրսի կապիտալիզացիայի խնդիր։ Այսինքն եթե դու այն ինչ-որ ստացել ես, հաջորդ ընտրություններին չես օգտագործում և չես կապիտալիզացնում, այսինքն հավաքում, մեծացնում այդ ռեսուրսը կամ աշխատում, որպեսզի այն ընդլայնվի, իսկ ընտրությունները դրա հնարավորությունները տալիս են, այս տեսանկյունից դու չես կորցնում, այսինքն տվյալ դեպքում Բարգավաճ Հայաստանը կամ Ծառուկյան Դաշինքը չի կորցնում։ Նաև կիսում եմ իմ գործընկերության կարծիքը, որ ԲԿ-ն ոչ միայն իմ ասած գործոնի պատճառով չի մասնակցել, նաև բուֆերի դերել էր որոշակի կատարմազգային ժողով, ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, այս անգամ կարելի ասել այդ բուֆերի դերը որոշակի չափով չկա, հա, այդ խնդիրը այս պահին չի առաջանում և մասնակցության խնդիր էլ չունեն։ Իրականում Երևանի ավականիում, եթե քաղաքապետի պաշտոնը չի վերցնում որևէ ցեկուսակցություն, ավականիում լինել այդքան էլ մեծ որևէ առավելություն չի տալիս։ Հա քաղաքական կշիռ չունի ավականին, եթե դու քաղաքապետի պաշտոն չունես, հա։ Դրա համար ԲՀԿ-ը միանշանակ է, որ քաղաքապետի պաշտոնը չի վերցնելու, իսկ ավականիում ներկա ծված լինելու դեպքում դա իրեն որևէ ցե քաղաքական կշիռ չի տալիս, ինչ պետք է ազգային ժողովում ստացել են, ու այդ պայմաններում նույնիսկ էլեկտորատի խնդիր էլ չունեմ, որովհետև պետք է հաշվի առնել, որ ԲԿ-ի էլեկտորատը հիմնականում դա գումարով կաշարքով ընտրազանգված է հիմնականը, ոչ բոլորը, բայց հիմնականում այդպես են իրենք աշխատում, դրա համար իրենք կարծում են, որ ևս մի անգամ իմաստ չկա այս ընտրությունների մասնակցելու։ Ընդրեմ, նույն հարցը, կապիտալիզացիայի իմաստով ձայների չի կորցնում, այսինքն եթե չի մասնակցում, որպես կուսակցություն, որպես ուժ, ընդրեմ։ Չեմ կարծում, որ Երևանի քաղաքապետի ընտրություններին ընտրությունը, որտեղ հնարավոր քաղաքական կապիտալ կուտակել ձայների իմաստով ձայներ կապիտալիզացնել, առավել ևս, որ Բարգավաճի ձայները դրանք Գագիկ Ծառուկյանի անձնական այդ խարիզմայի և հեղինակության վրա և ֆինանսական ռեսուրսների վրա կուտակված ձայներ են։
Եվ այդ ռեսուրսները երբ աշխատեն, այդ ձայների աշխատանքը կլինի, այսինքն կապիտալիզացիան հենց Գագիկ Ծառուկյանն ու նրա տնօրինած ռեսուրսներն են, եւ ոչ թե այն ընտրական գործընթացները, որոնց նա մասնակցում է։ Եվ կարծում եմ, այս իմաստով շատ ռացիոնալ որոշում է Ծառուկյանի որոշումը չմասնակցել, եթե հատկապես չկա նաեւ այդ իշխանության հետ այդ բուֆերի դերակատարումը, որի մասին խոսվում էր, այսինքն եթե չկա իշխանության այդ որոշակի կոմպրոմիսի գնալու այդ անհրաժեշտությունը։ Իսկ սա ելքի համար ինչ հնարավորություն է, ընդդիմության համար ինչ հնարավորություն է սա։ Ես կարծում եմ ոչ մի մեծ հաշվով, ընդհանրապես քաղաքում ներկայանալու որպես ընտրական process, եթե երկիր ծիրանին դիտարկենք, սա առաջին հնարավորությունն է, եւ եթե այդ բաց թողներ, կուսակցությունը կարող էր որոշակի խնդիր ունենալ, այսպես ներկայանալու, իր անունը շրջանառելու, որովհետեւ հաջորդ ընտրությունը խոշոր 4 տարի հետո է լինելու Երևանի։ Ես նկատի ունեմ Երևանի քաղաքապետի նաեւ, խորհրդարանը իհարկե 5 տարի հետո, եւ այդ 4 տարվա ընթացքում այդպիսի միջոցառում կարծես թե չկար, որտեղ երկիր ծիրանին կներկայանար եւ իր անունը կշրջաներ եւ այլն։ Ելքը ես կարծում եմ որոշակիորեն պարտավորված է նաեւ մասնակցել, քանի որ հիմա անդիմության առաջատարի դերն է, այսպես ասենք, ստանձնել, անցել է խորհրդարան միակ ուժն է, հիմա ելքի շուրջ բավական այսպես ակտիվ քննարկումներ կան, անցել է իշխանության աջակցությամբ, իշխանության կամքով, անցել է ինքը, այս ինտրիգները նաեւ ինչ որ իմաստով ելքին պարտավորեցնում են հերթական անգամ մասնակցել process-ին եւ այսպես անդիմության դիրքերից փորձել հաստատ տալ, որ ընդդիմությունը եւ բավական կենսունակ ընդդիմությունը։ Շնորհակալություն, պարոն Բադալյան, ցանկանում եք արձագանքել։ Խնդրեմ։ Նաեւ հավականեք կապված նշենք, հա, որ ինքը իրենց իրականում բանը, ասենք, կարևորություն չի ներկայացնում, մենք տեսնում ենք, չէ՞, բազմաթիվ վերջին տարիներին կառուցված էլիտար շենքեր, հասկանալ է, որ ցանկ ու հավականու որոշվում չեն կառուցում, չէ՞, սա ներքին ինչ որ հավականից դուրս պայմանավորվածության արդյունքում է, որ այստեղ այսինչ մարդը պետք է շենք կառուցի կամ ինչ որ, ասենք, այլ օբյեկտ կառուցի, սա մեկ, կամ ասենք տրանսպորտային քաղաքականություն, մենք բոլորս էլ ասել ենք, չէ՞, ասենք սա այսինչ մարդու գիծն է, նկատում ենք երթուղային տաքստենը, դա ով ասենք չի որոշումը։ Քաղաքական ոչ քաղաքական գծերն են, հասկանում եք, դա հավականով չի որոշում, էլի, այդ ասենք որոշում են ուրիշ աշխատասենյակներում, թե ով այստեղ ինչ գիծ պետք է ունենա, ով ասենք պետք է ունենա, ասենք ծածկած շուկան, ումբ ինչու պետք է այսինչ գործային անցնի կամ այն ինչ գործային անցնի, այսինքն հավականին ինքը ընդամենը ասենք պարզացած բակի բեսետկա մի քիչ ավելի մեծ տեսակն է, ոչ ավելի, դրա համար ուղղակի իրոք անիմաստ է դառնում գնալ, եթե դու քաղաքապետ չես, ընդհանրապես անիմաստ է դառնում, զուտ ժողովրդավարական դիզայն ապահովելու համար, որ քննարկում կա, իդեպ նաև աշխատավարձել չես դառնում, սա դասում էլի գնաս այնտեղ նստես, որ ինչ, այսինքն էդ էլ է ընդքիր պարոն Բադալյանի ասածից հետեւյալ հարցը ցակեց, որ ավականու, այսինքն ֆունկցիաների աշխատանքի եւ ազդեցության իմաստով որպես ինստիտուտի մասով միշտ սա քննարկում է տարբեր առիթների ծառի, չգիտեմ, միտեղ շենք քանդեցին, մյուստեղ, հա, ապամոնտաժեցին, երրորդ տեղը ծառ հատեցին, բա ուր է ավականին, ինչ է անում եւ այլ եւ այլ, այս հարցերը միշտ առաջանում է։ Այդ դուք տեսնում եք տարեց տարի կամ ընտրությունից ընտրություն հնարավորություն կամ ուրեմն շանս, որ այդ ինստիտուտը կայանա Հայաստանում, գոնե Երևանի մակարդակով, այն իմաստով, որ ինչպես պարոն Բադալյանն ասել, չգործեն կամ ավելի քիչ գործեն ոչ ֆորմալ պայմանավորվածությունները, որոնք որ դուք եք ասում, հա, ուրիշ տեղեր է որոշվում, որտեղ ինձ շենք կառուցել, քան թե ավականու նիստերի դահլիճում եւ այլ եւ այլ, այդ հնարավորությունը կա, տեսնում եք։ Գիտեք, ձեր ասածը կամ որ այսինքն հասկանա, բայց ձեր ասածը չի վերաբերում Երևանի ավականոն, որովհետև ձեր ասածը վերաբերում է ավելի գլոբալ հարցի, դա այդ հարցերը նախ պետք է որոշվի օրենսդրությամբ, որովհետև Երևանի ավականին քիչ գործառույթ ունի, ոչ թե որտեվ ինքն այդպես ցանկացել, ուղղակի ազգային ժողովը կամ համապատասխան օրենքներն ընդունի համաձայն որոնց Երևանի ավականն այսպես ասած համարյա գործառույթ չունի, սա մեկ։ Երկրորդ, այդ հարցերը, երբ որ ոչ թե ավականում են լուծվում շատ կարևոր հարցերը, այլ ավականից դուրս, այլ ուրեմն տեղերում, դա ընդհանուր երկրի ժողովրդավարության պակասի արդյունք է, այսինքն երբ որ ընդհանուր երկրում ժողովրդավարություն չկա, չի կարող ավականում ուրեմն ժողովրդավար լինել կամ չէ ժողովրդավարական այսպես ասած կղզյակ լինել, սա երկուս։ Երրորդը, այդտեղ կա նաև, հա, Երևանի դպրոցների տնօրենների կուսակցականացման խնդիրը, եթե նաև իսկ դա Երևանն է պատկանում, այդտեղ կա համատիրությունները, որոնք ընդհանրապես որպես համատիրություն ընդհանրապես չեն գործում, որտեղ թե այդ մարտեն ովքեր են ձեր համատերության ղեկավարները, դժվար ինչ որ մեկը իմանա ով է իր համատերության ղեկավար, իսկ համատերությունը կարևորագույն տեղական
այսպես ասած մարմիններից մեկն է արևմուտքում, այսինքն սա մի գլոբալ հարց է, որը Երևանի ավական միջկայան դոնդիմություն ուզում է ներկայացված, ինքը հարցերը չի կարողացել, դա պետք է լուծվի ազգային ժողովում, իսկ ազգային ժողովում ներկայացված է հիմնականում այն ուժը, որը համատիրության միջոցով էր ձեռք բերում, որը այդ դպրոցի հատ տեսանելի կոնկրետապացված 130 տնօրենների միջոցով էր ձեռք բերում, որը ներկրու ապրանքների ներկրպամբ է ուրեմն զբաղված և դրանք են մեծ այսպես սուպերմարկետներ ունեն, իսկ մանը միջին բիզնեսը քաղաքում զարգացնելու խնդիրը, դա բնականաբար երկրում, ասենք ժողովրդավարության զարգացման խնդիրն է, բայց իրանք չեն որոշում արծը, որոշում են ներկրողները, այսինքն այդ ավականին և տեղական իրավակառավարման մարմինի զարգացման դա լուրջ խնդիր է, բայց դա Երևանի ավականին չի որոշում, դա ազգային ժողովն է որոշում, իսկ այնտեղ գիտենք ովքեր են։ Շնորհակալություն, եթե նույն հարցի վերաբերյալ ցանկանաք անդրադարձ կատարել, խնդրեմ։ Ավականի հետ կապված, կարծում եմ երկարաժամկետ իհարկե մեծ նշանակություն ունի այս ինստիտուտը, ու եթե նայում ենք տիմ մակարդակում տարբեր տեղերում ավականու գործնեության, մենք ագին փոփոխություն որոշակի տեսնում ենք, հա, ժողովրդավարացման տեսանկյունից, նայեք ասենք, ու հիմնական սա խոշոր քաղաքներում, Գյումրիում, Վանաձորում, երբ որ սկսում են ավականու նիստերը հերարձակվել, քաղաքացիները սկսում են մասնակցել, իհարկե սա շատ կարևոր երկարաժամկետ ազդեցություն է ունենալ, կարծում եմ սա մի սկզբից մենք խոսում ենք որպես քաղաքական իշխանության տեսանկյունից, հա, երբ որ ասում ենք, որ ավականին այդքան կարող չէ, բայց ժողովրդավարացման պրոցեսի տեսանկյունից ինքը շատ կարևոր է ու իր ազդեցությունը երկարաժամկետ, հա, կլինի, ու այնտեղ ներկայացած մարդիկ, ովքեր հարցեր են բարձրացնում, միանշանակ կարևոր դեր են ունենալ, բայց համապետական մակարդակում կամ քաղաքական իշխանության տեսանկյունից ինքը մեծ բան չի ներկայացնում, երբ որ մենք ԲՀԿ-ի մասնակցության կոնտեքստում ենք քննարկում, ինքը այլ դեր ունի, երբ որ քննարկում ենք ժողովրդավարացման և մասնակցության տեսանկյունից, ինքը լրիվ այլ կոնտեքստում է, կոնտեքստում պետք է նայել, և այս տեսանկյունից կարծում եմ, որ նույնիսկ այն հարցերի բարձրացումը, որոնք լուծում չեն ստանում, բայց բարձրացվում են, էլի ազդեցություն են ունենում, հա, ու պետքա ոչ թե հրաժարվել դրանից, այլ փորձել այդ ինստիտուտը զարգացնել, ու երկարաժամկետ կարծում եմ, որ հնարավորություն է ստեղծելու, որպեսզի ոչ միայն օրինակ Երևանում, այլ տարբեր մարզերում, հա, կամ խոշոր քաղաքներում այս ինստիտուտը որոշակի ձևով կանոն, օրինակ Գյումրիում շատ հարցեր են եղել, որ ավականո մակարդակով լուծվել են, նույն իրենց հրապարակի եղևնինների կընտրել է բանկի համար կամ չկտրել, հարցեր կան, որ քննարկվել են ու ժողովրդավարական պրոցեսով լուծվել են, բայց սրանք քիչ օրինակներ են, հուսանք, որ երկարաժամկետ կունենանք նաև այլ օրինակներ ու այս ինստիտուտը կկայանա որոշակի չափով։ Խնդրեմ, Պարմոդալը։ Ուզում եմ ասել, որ ըստ էության մենք խոսում ենք քաղաքականացնելու մասին ընտրական գործընթացը, այդ տիմ համակարգը ըստ էության քաղաքականացված է, թե իշխանությունն է քաղաքական մոտեցում ցուցաբերում դրան, թե ընդդիմությունը, պրոցեսը բուն բովանդակությունը ընտրական գործընթացի, իհարկե քաղաքական չի ստացվում, բայց վերաբերմունքը երկու մասնակիցների, թե իշխանության, թե ընդդիմության, միշտ եղել է քաղաքական։ Օրինակ իշխանությունը ինչով է առաջնորդվում տիմ համակարգը ձևավորելուց, թեկնածուներ առաջադրելուց, հետևյալ խնդրով, թե թեկնածուները ինչքանով են ունակ լինելու համապետական ընտրություններում, տիրապետել իրավիճակին, ձայներ հավաքել, այդ վարչական ռեսուրսը կառավարել և այլն։ Ընդդիմությունն էլ դիտարկել է այս ավական ընտրությունը որպես որոշակյորեն ասես մխիթարական մրցանակի նման, դե լավ համապետականին չստացվեց, փորձենք հիմա այս ավականո ընտրությանը հասարակության այդ տրամադրությունները բորբոքել, ասել եկեք կհաղթենք ավականո ընտրությանը և այլն։ Բուն ավականու բուն նշանակության հարցը, թե այս կողմից, թե այն կողմից, երբեք չի դիտարկվել, երբեք չի դիտարկվել ավականին և ընդհանրապես տիմ համակարգը որպես տեղերում կառավարման համակարգ, այս տեսանկյունից է, որ պիտի քաղաքական նշանակություն ստանար վերաբերմունք համակարգի անդե, որը չի ստացել։ Շնորհակալություն, Արգիլ գործընկերներ, կան հարցեր, խնդրեմ, փոխանցեք բարձրախոսը։ Բարձեզ, Հենարանայեմ, Սերինեկ Ափրելյան, հարցս հետևյալն է, թե ընդդիմադիր ուժերը, որ առանձին են մասնակցում Երևանի ավական ընտրություններին, Երկիր Տիրանին և ելքը, ըստ ձեզ կարիք կար բազմամասին մասնակցեին, միասնական դաշինքով կամ Զարուհի Պոստանջյանը մասնակցեր ելքի հետ, նրան առաջարկեր եղել, արդյոք ձայների փոշիացման խնդիր չի գնա միմյանցից ձայն փոխցնելու նկատի ունեմ ընդդիմադիր էլեկտորատը։ Այսինքն ինչ շանսեր կունենային, եթե միասին մասնակցեին։
Չէ, նախ միասին մասնակցելու դեպքում հանրապետականը ստիպած պիտի լինի մի հատ ուրիշ երրորդ կուսակցություններ բերել, որտեղ ասենք այնտեղ ընտրությունների ժամանակ ընտրական օրենքով գրկով է, թե իմը օրենքով է, Երևանի ավական պետք է ներկայացած լինի, եթե չանցկալում առնված են 3 կուսակցություն, դրանից բակաշ չպետք է լինի, այսինքն եթե Ծիրանը եւ Ելքը միավորվեն իրենց, հանրապետականը ստիպած կլինի մի հատ ուրիշ կուսակցության բերել եւ պաստորեն այդ ուրիշ անկապ կուսակցության այնտեղ ինչ որ տեղ տար, սա 1, երկրորդը, անկախ նրանից Ծիրան կմիավորվեն թե չէ միավոր, իրենք ստանալու են անկան ձեն, ինչքան որ հանրապետական իրենց տալու է, այսինքն մոտապես իրենց 25% է, որ Երևանում փողով չի քվեարկում կամ փողը վերցնում է, քվեարկում այնպես, ինչպես ինքը քվեարկում է, ապրիլի 2-ը դա ցույց տվեց Երևանի միջինացված բոլոր տեղամասը, եթե մենք դիտարկենք, այսինքն նրանք իրենցից ձայն չեն բացել, նրանք 25% այսպես թե այնպես ստանալու են, եթե միավորվեն ուրիշ կուսակցություն բերեր, ստիպած կլեր այդ երրորդ ինչ որ այդ X կուսակցությանը ինչ որ ասենք ձայն տալ 5% խոսքնա 20% տալ ելքին, հիմա նրանք երկուսի միասին առանձին գնալով 25% այսպես թե այնպես վերցնել են անիմաստ էր, էլ իրանց միավորվել անիմաստ էր, նրանք ոչ թե իրանք ձայն կորստեն, որտեղ միավորվեցին, ուղղակի մի զուտ մեխանիկական տեսակետից ինչ որ մի ուրիշ կուսակցություն հանրապետականը կբերեր 5% կտա այդ կուսակցության, որտեղ պետքա 3 ներկայացված լինի, այս տեսակետից ձայն կկորստեն, ոչ թե միավորվել կամ չմիավորվել տեսակետից։ Հենց հարցի վերաբերյալ մի փոքր հավելելով հարցին, եթե Բարգավաճ Հայաստանը չի մասնակցում, եթե Բարգավաճ Հայաստանը չի մասնակցած ձայներ, այսինքն որոնք որ ինքներ վերցրել եւալը, ինքավ շատ իշխանության ձայներն են կգնան իշխանությանը, որովհետեւ ինքը իրանք ինչ որ մի մասն էլ կգնան դիմությանը։ Քանի որ հիմնականում Բարգավաճի կողմից մոբիլիզացված անդրազանգված նաեւ փողով է քվեարկում, ապա դժվար թե այս ձայների հիմնականում գնան անդիմությանը, այստեղ ավելի շատ հանրապետականը հնարավորություն ունի այս ձայները մոբիլիզացնելու, քան անդիմությունը, այստեղ պետք է այս գործոնը հաշվի առնել, ու այս տեսանկյունից անդիմությունը ոչ թե պետք է փորձի այդ չմասնակցող օրինակ ԲԿ-ի էլեկտորատը մոբիլիզացնել, այլ ուրիշ էլեկտորատ, որը օրինակ ընտրությունների ժամանակ տանը նստել է, չի մասնակցել, հա, այդ էլեկտորատն է հիմնականը։ Մենաճշտենք, այդքան էական չի, մա կարող են ԲՀԿ-ի բան ընտրազանգվածին փոխտան, ասեն գնա քվեարկի, թեկուզ Ելքին քվեարկի, թեկուզ Ծիրանի քվեարկի, նշանակում որտեղ հանրապետական իր համար քվեարկողների ձայների քանակ արդեն ունի, իրան արդեն ինքը այդքան շագրված չի, որ ասենք ԲՀԿ-ն էլ գա ամբողջովին իր ձայները տա, փողով առի պետք չի, ինքը 5000 տարի ասել է ում ուզում ես քվեարկի, հա, այնքան որ մասնակցություն ում ուզում ես քվեարկի, ուզում ես գնա Ելքին քվեարկի, ուզում ես գնա Ծիրանի քվեարկի, խնդիր չկա, ԲՀԿ-ի ԲՀԿ-ն էլ ասենք ընտրազանգված է 5000 դրամով վերցին, կգնա հիմա արդեն նշանակություն չունի ունք քվեարկի, որտեղ հանրապետականը իրան քվեարկող ձայների տոկոսը ունի, այսինքն սա արդեն իմաստա զրկվում է, արդեն դու գնաս անդիմություն, չես գնա անդիմություն, այնքան որ գնա, ում ուզում եմ, այնքան որ գնա մեկին քվեարկի, ակուրատի գնա քվեարկի, այս խնդիրն է դրվում։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Բադանյան, եթե ցանկանաք անդրադառնալ։ Եղավ, շնորհակալ եմ, այլ հարցեր կան հարգելի գործընկերներ, եթե չկան, ապա ամփոփելով մեր քննարկումը ես կուսենայի վերջին հարցը ուղղել այս ընտրությունների, մի նկատել եմ ապրիլի 2-ի տարին, այս ընտրությունների առանձնահատկություններից մեկը նաև այն էր, որ առաջին անգամ գայակ արդես թե 91 թվականի այդ ընտրություններից հետո Հայաստանում տեղի չունեցան հետընտրական այսպես բուրըն զարգացումներ, հա, ամեն անգամ մարդիկ հասարակությունը մանդատ տալիս էր իշխանության, ուրեմն ընդդիմության ներկայացուցիչներին, որ գնան եւ հետընտրական զարգացումներ անեն, մարդիկ էին մասնակցում, չգիտեմ, երբեմն նաև դա ընթարումների էր բերում եւ այլ եւ այլ, գիտենք այդ պատմությունները, այս անգամ տեղի չունեցավ, այս ընտրություններից հետո կարելի է ակնկալել նման զարգացումներ հետընտրական, թե ընդհանրապես Երևանի այլ, թե անիմաստ է։ Ասենք որ միշտ մենք նման բուրըն զարգացումներ եղել է, հետո ուշադրություն դարձնենք գրեթե նախագահական ընտրություններից հետո, հա, լինի 96 թվական, լինի ասենք 2003-ի Ստեփան Դեմիրճյան, Ռոբերտ Քոչարյան, լինի 2008-ին, այդ դա արդեն մաքսիմալ այդ ընդհարումներն էր, իսկ խորհրդանական ընտրությունից հետո, եթե ուսումնադիտակեք, համարյա թե ոչ մի, այսպես ասած, բուրըն զարգացումը չեն եղել, իսկ ճիշտ է, ըստ էության, գոնե երկու ուժի համար, ըստ էության Բարգավաճ ու հանրապետական մասնակցի կար նախագահական ընտրական կամպանիայի տարեր, որտեղ լիդերների նաև պայքար կար, ըստ էության, եթե նայենք որոշակի օրեն, որոշ ամբողջովին չէ, որոշակի օրեն, բայց հիմնականում սա դիտարկվում է որպես մեծամասնական ընտրակարգ, որ գնում են իրենց թաղի լավ տղային ընտրել, իսկ դրանից հետո բնականաբար ոչ մի, այսպես ասած,
վանչին բողոքչիլ մեկ-մեկ, երկրորդը չեն էլ կարող բողոքել մեծ մասը, որովհետև որ դուրս գա բողոքելու, զուտ փող բաժանողը գնալու, ասել ես քո ձայնը առել եմ, դու ինչ ես հիմա դուրս գալի բողոքել, դու անազնվություն ես անում, որովհետև իրականում ենք քո ձայնը առել ենք, դու վաճառել ես, խնդիր չկա։ Ինչ վերաբերում Երևանի ավական ընտրության, չի ընտրության բողոքի ծույցը, ճիշտ ասած Երևանի ավական արդեն երկու անգամ ընտրություն է եղել, եւ այդտեղից հետո ոչ միայն Երևանը, այլ ավա Գյումրի կամ ինչ որ Վանաձորի ես վերջացել ընդ ավականների ընտրությունը, դրանից հետո ընդհանրապես որևէ ավականի ընտրությունից հետո որևէ ցնցում ասենք ինչ որ հետընտրական զարգացումներ չի լինում, որտեղ ինքը շատ ցածր մակարդակով եւ լուրջ մարմին չի ընկալվում, որպես ինչ որ դուրս գան բողոքեն, եւ երրորդը հասարակության մոտ պայքարելու պոտենցիալը արդեն կարելի ասել դադարել է, սա ամենակարևորն է, իսկ նման դեպքերում արդեն էլ բողոքելը դառնում է անիմաստ։ Իրականում իսկապես Հայաստանը միշտ եղել նախագահական ընտրություններից հետո եղել հետընտրական, այսպես ասած, process, ու որոշակի չափով ակնկալվում էր, որ հնարավոր է այս ազգային ժողովի ընտրություններից հետո էլ լինել, որտեղ պարլամենտական համակարգի էինք անցնում, ու նոր, այսպես ասած, համակարգի շրջանակներում վարչապետի պաշտոնն էր դառնում, հա, նույն նախագահականի, բայց պետք է նաև հաշվի առնել, որ դեռ մի տարի գործելու է, այսպես ասած, գործող սահմանադրությունը, և Սերժ Սարգսյանը ունենալու է բոլոր այն լիազորությունները, որոնք ունի այս պահին։ Այդ տեսանկյունից չի ստացվել ազգային ժողովը դարձնել, այսպես ասած, նախագահական ընտրություններ, ու հետո քանի որ ծրվում է ու ռեյտինգային ընտրական համակարգ է ստացվում նաև, ու նաև տեղական մակարդակով ընտրության բնույթ է ստանում, այս պայմաններում կարելի ասել հետընտրական process չի եղել։ Երևանի դեպքում էլ կարծում եմ, որ դժվար է ակնկալ, որտեղ նույնիսկ նման փորձ չունենք, հա, պետք է ինչ-որ ֆորս մաժորային ինչ-որ բան տեղ ունենա, որպեսզի դա լինի, բայց տիմ ընտրություններից հետո մենք որևէ զարգացում չենք տեսել, նույնիսկ ազգային ժողովին է չենք տեսել, որտեղ միշտ հետընտրական ճգնաժամը ստեղծում է, և երբ որ անհատական մակարդակում պայքար կար, ու այդ անհատները կարողանում էին հասարակությանը մոբիլիզացնել կամ հասարակությունը ինքն էր մոբիլիզանում, օրինակ 2013 թվականին երբեմն տպավորությունը, որ Ռաֆին չի ցանկանում մասնակցել, բայց հանրությունից պահանջ կար ինչ-որ գործողությունների համար։ Ընդրեմ, համաձայն եմ։ Ես էլ իհարկե համաձայն եմ, որ խորհրդարանի ընտրություններում երբեք չի եղել հետընտրական process, իսկ սա եղել է խորհրդարանի ընտրություն, որքան էլ որ փորձում էին ասել, որ նախագահական է, առնվազն իներցիայով այս ընտրությունը պիտի լիներ հենց խորհրդարանական, հաջորդը կդիտարկեն որպես ամենակարևորը, միակ համապետականը, դա էլ դեռ հարց է։ Ինչ վերաբերում է հետընտրական process-ին, ես էլ համաձայն եմ, որ չի լինի որևէ process, և կարծում եմ դա եզակի դրական բաներից մեկն է, որովհետև եթե մենք նայում ենք այդ հետընտրական process-ների օրինակները և դինամիկան, ապա տեսնում ենք, որ դրանք իրանց արդյունքով, իրանց զարգացումներով և այլն ամենամեծ քաղաքական սպեկուլյատիվ երևույթներն են եղել Հայաստանում, և դրանք բացի քաղաքականությունից, քաղաքական process-ներից, քաղաքական ուժերից, հանրային հիասթափությունից որևէ այլ բանի չեն հանգել։ Եվ շատ լավ է իմ կարծիքով, որ այդ հետընտրական, այդ սպեկուլյատիվ երևույթը դուրս գա, և գուցե քաղաքական ուժերը այդ դեպքում փորձեն մտածել քաղաքականությունը նոր և ավելի երկարաժամկետ հեռանկար ունեցող նախաձեռնություններով լցնելու մասին։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մասնակցելու համար մեր քննարկման։ Ինձ մնում է հիշեցնել, որ Միդիա կենտրոնում տեղ ունեցավ քննարկում նախընտրական զարգացումներ Երևանի ավական ու բալիկ ընտրությունների շուրջ։ Մեր բանախոսներն էին Հակոբ Բադալյանը, Արմեն Բադալյանը, շնորհակալ ձեզ, ինչ-որ հանդիպում։